Many chat-ով այդ ծանրությունների ուղարկելու բաները, բովանդակությունը նույնպես պետք է մարկերով կարվի։ Ոչ միայն SMS-ը պետք է թեգավորվի, նաև բովանդակությունը պետք է մարկերով կարվի։ Ինչի համար, որտեղ Facebook-ն ասում է, եթե դու promotional content ես ուղարկում, ապա բարի եղի ինձ փոխտաս դրա համար։ Այդ դեռևս թողածա մարդու բարի կամքի վրա, բայց նու հայերեն կոնտենտը դեռևս չի հասկանում, բայց ռուսերեն ու անգլերեն կոնտենտը ֆուլ հասկանում, այ հետեւաբար այնտեղ տենց շատ այս կողմենքում գնալու հնարավորություն չունենք, բայց հայերենի դեպքում հա կարող ենք ոչ կոմերցիոն բովանդակությունը, ոչ կոմերցիոն բովանդակության փաթեթավորել, բայց ամենակարևորը այդ իր մեջ ունի մի շարք վտանգներ, որ հանկարծ ինչ-որ մի բան եղավ, Facebook-ը բլոկելու է։ Դրա համար ManyChat-ի ծանրությունները իրականացնում ենք, շատ կարևոր է իրականացնել ճիշտ թեգավորմամբ և ճիշտ մակնշմամբ։ Այս ամեն ինչի մասին արդեն desktop-ը share անելով մենք խոսենք հաջորդ հանդիպման մասին, որտեղ ըստ էության հաջորդ հանդիպման ժամանակ, որտեղ ըստ էության հիմա մեր հանդիպումը նպատակ ուներ մի բանի, որպեսզի մենք պլատֆորմ ստեղծենք հաջորդ անգամ Messenger-ի հաղորդակցությունը սկսելուց ունենալու ամբողջական ու լիարժեք պատկերացում, թե այդ ամեն ինչը ոնց է արվելու։